Արագվա գյուղի գյուղապետարանի շենքում գործող մարզասրահը, որտեղ մարզումներ են անցկացնում գյուղի երիտասարդները, հիմնվել է հենց իրենց, երիտասարդների նախաձեռնությամբ, և ձեռք է բերվել համապատասխան մարզագույք։ Երիտասարդներն այստեղ կանոնավոր մարզումներ են անցկացնում շաբաթվա մեջ 3 օր։ Բացի մարզասրահից մասնաշենքում գործում է նաև սեղանի թենիսի մարզասենյակը, որնի դեպ փոխարինում է ինքնագործ պարային համույթի պարապմունքների անցկացմանը։ Երկու մարզասենյակներում էլ լուծված է ջերուցման հարցը, բայց շենքն ընդհանուր առմամբ խիստ վերանորոգման կարիք ունի։ Ու նշեմ, որ գյուղապետարանի շենքը նախկին կոմունիստական կուսակցության սովետական միության շենքն է, որը կառուցվել է 1982 թվականին, մինչ օրս պետական միջոցներով վերանորոգում չի եղել։ Այնինչ այս վերջի տարիներին սկզնական շրջանը երիտասարդների ուժերով վերանորոգվեց, այնուհետև սպորտին վենդարը ձեռք բերվեց գյուղին հատկացված գումարով, եթե ոչ 100%, այլ 99%-ով կարող եմ ասել, որ մոտ 20,000 լարու ունեմ սպորտ ինվենտար։ Դա եւ տրինաժորը, հետո տենիսի սեղանը, միջալոց նշեմ, որ ունեմ 3 կոմպլեկտ տենիսի սեղան, երկուսը պահված է, մյուսը օգտագործում են։ Մեծ տահլիճը, որը դուք ներկա եղաք տեսակ, դա ոչ թե մենակ տենիսի համար է, այլ ունեք նաև երկի բարի երկչախում, որտեղ թե փոքրիկները և թե մեծերը ըստ գրաֆիկի անցկացնում են այդ բոլոր միջոցառումը։ Շենքը ոչ կարող եմ ասել, որ ունի վերանորոգման խիստ կարիք, ընդհանուր առմամբ գդուրի մասին է խոսքը, լրիվ ճարտված է, ափսոսանքով եմ ասում, մեր կատարած գործը անդրեվաճարերի պատճառով վերևից կատում է։ Նույն խնդրանք են, դիմել ենք, խոստացել են մոտակա օրերին երևի թե ֆինանսավորվի, հույսով եմ։ Ջերուցումը վերջին օրերից ծնունդով արագվածի Մոսկվա մնակ ֆինանսավորեց մոտ 4,000 լարի վերացական փողով, ներդրվեց և ջերուցումը կազմակերպվեց, ջերուցումը նորմալ է։ Տարբեր մարզաձևերի մեջ շատ լավ է, ամեն մարզաձևի մասնակցել ենք, եթե ոչ առաջի, ապա երկրորդ տեղը անպայման։ Թենիսի սեղանի մասշտաբով ասեմ, շուրջ 7 տարի ախարքարանում շրջանում կատարված, ինչու՞ չէ նաև շրջանից դուրս գրավել ենք առաջի բազմավոր տեղերը։ Եթե Նինոս Մինդայում բոլորովին վերջերս մարտի, չէ, փետրվարի 24-ին թե 25-ին, եթե չեմ սխալվում, ախալցիխեում անցկացվեց տենիսի սեղանի, որտեղ մեր բոլոր 3 մարզիկները գրավեցին առաջի բազմավոր տեղերը ըստ խմբայինի։ Մասնակցում են նաև աղջիկները, ցավոք նրանք պատմավոր դերթնաշան գարավեցին, բայց եւ այնպես մասնակցեցին միջոցառումը։ Նու նաեւ ունենք, ինչու՞ չեն նշեմ, Տաղուկային բազային, բոլորին վերջերս նորից եղավ միջոցառում, որը անցկացվեց բարձր մակարդակով, ու իհարկե ցավում եմ, որ միայն Արագվայի մարզիկներն էին մասնակցում, հուսով ենք հետագայում մոտ ժամանակներս դերից նորից ունենանք աշակերտներ, ցանկացողներ, նրանք էլ մարզվին, որ այդ սպորտաձևը, Տաղուկային սպորտը, քանի որ մենք լեռնային գոտում ենք, բոլորը մասնակցեն, և դա ոչ թե միայն մասնակցություն, այլ առողջ ապրելակերպ։ Ակումբի մասին ներկայացրել եմ քաղաքապետին, գրել եմ, ու ֆինանսի հետ է կապված, եթե միջոցներ եղան, ուրեմն անպայման ակումբը պիտի վերանորոգեն։ 2016 թվականին նույնիսկ նա ակնեց մունիցիպալիտետի բալանսի վրա, այնպես որ հույսով ենք ակումբի առումով, հույսով ենք։ Ծնողների կարծիքով ոչ ունելի է երիտասարդության առօրյան հետաքրքիր կազմակերպելը, որպեսզի նրանք զերծ մնան վնասակար սովորույթներից, նախընտրեն առողջ ապրելակերպի կենսաձևը, պարապեն տարբեր մարզաձևերով, որովհետև տնտեսական պայմանների բարելավման շնորհիվ ոչ միայն կարող է կասեցվել գյուղից ընտանիքների արտագաղթը, նաև երիտասարդության ազատ ժամանցը կազմակերպել հետաքրքիր։